Երեխաներին բերել էին, որ ասեին Պուտինը մեր պապան է։ ԱԻՄ նախագահ Պարույր Հայրիկյանը այսպես է մեկնաբանում Հայաստանի կոմունիստական կուսակցության մայիսմեկյան շքերթին մի խումբ երեխաների ներկայությունը։ Նրա կարծիքով հայ կոմունիստները այսօր ոչ մի գաղափարական կապ չունեն ներկայիս Ռուսաստանի հետ։ Կոմունիստը, եթե ժամանակին պայքարում էր կոմունիստական Ռուսաստանին միանալու համար, հասկանալի էր, չէ՞, գաղափարախոսական բան կար։ Այ կոմունիստցիք, Պուտինի մեջ դու ինչ ես գտել։ Պուտինի կոմունիստ չի, բայց որ դու կոմունիստ ես, եթե Զյուգանովը լիներ Ռուսաստանի ղեկավար, Ռուսաստանն էլ լիներ Զյուգանովյան, կասեին գաղափարախոսական ընդհանրություն կա, բայց դու կոմունիստ ես, չէ՞, ի՞նչ գործ ունես Պուտինի հետ։